Մաս երկրորդ, հարություն։ Երբ Քրիստոսին իջեցրին խաչից, օրը ուրբաթ էր, և լուսանում էր շաբաթը։ Շաբաթ օրը պատկերն է արարչության 7-րդ օրվա, երբ Աստված հանգստացավ իր բոլոր գործերից։ Աստված 6 օրում ստեղծեց ժամանակավոր և ապականության ենթակա աշխարը, իսկ 7-րդ օրը սրբերի հավերժական հանգիստը։ Հովսեփ Արիմաթացի անունով բարեպաշտ և հարուստ մի մարդ կար։ Նա հրեաների խորհրդի անդամ էր, միաժամանակ Հիսուսի ծածու կաշակերտը։ Հովսեփը տիրոջ մարմինը պատանելու համար մաքուր կտավներ գնեց, իսկ Նիկոդեմոսը բերեց մոտ 100 լիտր զմուրս, հալվեի հետ խառնած։ Զմուրսը խորհրդանշում է անապական մարմինը, միաժամանակ թաղումը, իսկ հալվեն աստվածությունը, միաժամանակ հարությունը։ Հովսեփն ու Նիկոդեմոսը տիրոջ մարմինը պատանեցին ըստ օրենքի։ Օրենս դրին և օրենքը կատարողին պատվում էին նրա իսկ սահմանած օրենքներով։ Պատանքը նաև եկեղեցու օրինակն է, քանի որ մարմնի համար հանդերձ է, իսկ եկեղեցին Քրիստոսի մարմինն է։ Հնում ըստ մովսիսական օրենքի փակում էին մեռածի աչքերը, քանզի Ադամ այդ աչքերով նայեց արգելված ծառին, ապա կապում էին ոտքերը, որոնցով Ադամ մոտեցավ ծառին, կապում էին ձեռքերը, որովհետև Ադամ այդ ձեռքերով քաղեց արգելված պտուղը։ Այնուհետև ծածկում էին երեսը Ադամի տված հանդուգն պատասխանի պատճառով։ Իսկ ըստ քրիստոնեական ավանդության փակում են միայն հանգուցյալի բերանը, ամփոփելու համար փրկական խոստովանությունը, ձեռքերը դնում են կրծքին, պահելով հավատի արդարությունը որպես գանձ։ Հովսեփն իսկ գերեզմանում դրեց տիրոջ մարմինը, այդ գերեզմանում ոչ ոք երբևէ չէր թաղվել։ Կույս էր Մարիամը, որ ընդունեց կույս արգանդում տիրոջը, և կույս էր գերեզմանը, որ ամփոփեց տիրոջ մարմինը։ Գերեզմանի դիմաց մի մեծ քար դրեցին, որ պիտի հսկվեր հռոմեացի զինվորների կողմից։ «Իմ կյանքը գբի մեջ խեղտեցին, քար դրին ինձ վրա»,» մարգարեանում է Երեմիան։ Քրիստոս հինգշաբթի ծնվեց Սուրբ Գույսից, ուրբաթ մեռավ և մարմնով իջավ գերեզման, և շաբաթ օրը հանգստացավ։ Ինչպես առաջին առաջության շաբաթ օրը Աստված հանգստացավ իր բոլոր գործերից, այդպես էլ այս շաբաթ օրը հանգստացավ երկրորդ առաջության գործերից, որ իր փրկչական տնորինությամբ կատարեց մեր հոգիների և մարմինների նորոգության համար։ Եվ այդ օրը մարդկանց հոգիների չարչարանքների հավիտենական տունը, դժողքը, ավերեց և բացեց հանգստյան տունը, դրախտը։ Ինչպես Հովնանը 3 օր և 3 գիշեր կետի փորի մեջ էր, նույնպես և մարդու որդին երկրի սրտում 3 օր ու 3 գիշեր։ Հովնանի օրինակը Քրիստոսի խորհուրդն է գրում իր մեջ։ Ինչպես Տերը հրամայեց Հովնանին քարոզել Նինվեյում, այնպես էլ Հայր Աստված առաքեց իր որդուն, այսինքն խոսքը, մեղավոր աշխարհին փրկություն քարոզելու։ Հովնանին ընջելը նավում խորհրդանշում է Քրիստոսին ընջելը խաչի վրա, Հովնանի ծովն ընկնելը Քրիստոսի թաղումը, իսկ գետի փորում լինելը Քրիստոսի դժողքի չնելը։ Գետի փորում կենթանի և անվնաս էր Հովնանը, իսկ գերեզմանում և դժողքում անմահ և անապական էր Քրիստոս։ Գետի փորից Հովնանից համակ դուրս նետվելը Քրիստոսի հարությունն է խորհրդանշում։ Եվ երրորդ օրը երկնային զորքերի փողի ձայնը հնչեց, և հորաչը հարություն տվեց իր որդուն։ Այս փողը վերջին ժամանակում դարձյալ պիտի հնչի, և բոլոր մեռելները հարություն պիտի առնեն։ Հիսուս, երկրորդ Ադամը, հարության անդրանիկը եղավ։ Հիսուս Քրիստոս հարություն առավ նույն մարմնով, գրվածի համաձայն, թե «Իմ անձը չես թողնի գերեզմանում, և քո սրբին ապականություն տեսնել չես տա»։ Երբ գամում էին Հիսուսի ձեռքերը, խաչին էին գամվում Ադամի ձեռքերը, որպեսի այլևս դրանք դեպի մեղքը չմեկնվեին, այլ հավետ միացած լինեին իր տիրոջ ձեռքերին։ Երբ գամում էին Հիսուսի ոտքերը, նրա ոտքերի հետ խաչին էին գամվում Ադամի ոտքերը, որ այլևս դրանք դեպի մեղքը չքայլեն, այլ մշտապես գնան տիրոջ հետևից։ Հիսուսի կողից կերակրվեց Ադամը, և նա այլևս չպիտի սովեր և ծարավեր։ Տիրոջ չարչարանքների կենարար խորհուրդը մեզ համար այսպես է պատկերում Գրիգոր Նարեկացին. «Եթե չարին հաջողվի երկրի մոխրի մեջ ինձ գլորել, արարչի երեսնի վայր ընկնելը թող հալածի նրան, եթե անամոթ ծաղրուցի ծաղով ինձ վրա խնդա, ամենազորի ծաղրանք տանելը թող հեգնի նրան, եթե փորձի նրա փչումով տրված շնորից ինձ զրկել, այն թուքը, որ մեղավորից փոխարեն քերուբների տերն ընդունեց, թող ամոթահար անի նրան, եթե անիրավ խորհուրդների ճանապարհով ինձ մոլորեցնի, անհասանելու ոտքի մեխերը թող նրան կապեն, եթե արբեցնի ինձ դժնաբարո հրապույրներով, թող բարերարին տրված լեղիով խառնված քացախը նրան դառնացնի, եթե ծառի առաջին պտղի ճաշակման մեջ գտնի նա ինձ, խաչի սոսկալի խորհրդով բռնված թող իսպարտը տապարտվի, թե խարդախության փորձի ինձ մահվան հատակը ձգել,
մահվան վեմի մեջ կենթանի աստո բնակվելը թող մերցնի նրան։ Կիրակի օրը, երբ վաղ առավոտյան յոգաբեր կանայք, որ իրենց խունկն էին բերում տիրոջը, քարը գերեզմանից գլորված գտան, ներս մտնելով Տեր Հիսուսի մարմինը չգտան։ Եվ մինչ նրանք զարմացած էին այդ բանի վրա, ահա լուսավոր զգեստներով երկու մարդիկ հասան նրանց մոտ։ Եվ երբ կանայք զարհորեցին և իրենց երեսը գետին խոնարեցրին, մարդիկ ասացին. «Ինչու ողջին մռելների մեջ եք փնտրում, այստեղ չէ, այլ հարություն առավ»։ Հռոմեացի զինվորներն իրենց հերթին գնացին քաղաք քահանաներին ասելու, որ այն մարդը, ում գերեզմանը նրանք հսկում էին, հարություն առավ։ Եվ իրենք չկարողացան դիմանալ նրա ահավոր տեսքին, քանի որ թմրեցին այդ սքանչելի լույսից։ Մատթեոսը գրում է, նրա ահից պահապանները խռովվեցին և մռելների պես եղան։ Տերը սրանով իրեն հսկողներին հաղորդ դարձրեց ճշմարիտ հարությանը, որպեսի հավատան, որ իր մարմինը չի գողացվել, և վեմը ու գերեզմանի կնիքը արգելք չեն իր համար։ Տերը դուրս եկավ մատանիով կնքված Սուրբ գերեզմանից, առանց խախտելու գերեզմանի կնիքը, ինչպես նա ծնվեց Սուրբ կույսից, առանց խախտելու նրա կուսությունը, այդպես էլ հարություն առավ կույս գերեզմանից, առանց խախտելու կնիքը։ Քրիստոս ինքը նախքան մեռնելը վկայեց իր հարության մասին, ասելով, որ պետք է ինքը Երուսաղեմ գնա, բազում չարչարանքներ կրի, սպանվի և երրորդ օրը հարություն առնի։ Նաև իր հարությունն էր ակնարկում, երբ ասում էր, թե «Քանդեցեք տաճարը և երոկորում այն կվերականգնեմ»։ Տաճար ասելով նկատի ուներ իր մարմինը. Քրիստոսի հարությունը պատճառն է մեր հարության։ Մեր տիրոջ Հիսուս Քրիստոսի հարության տոնը կոչվում է զատիկ։ Զատիկ նշանակում է անցում չարչարանքներից, հին ուխտում հրեաների կրած չարչարանքները փարավոնից։ Զատիկ նշանակում է նաև զատվել, հեռանալ, այսինքն զատվել մեղքերից և չար գործերից։ Եգիպտական գերությունից Իսրայելի մարմնավոր ազատությունը խորհրդանշում է ողջ մարդկության հոգևոր ազատությունը, ինչը կատարվեց Քրիստոսով փրկական զատկին։ Այստեղ Մովսես մարգարեն խորհրդանշում է Քրիստոսին, նրա գավազանը, Քրիստոսի խաչը, կարմիր ծովը դժողքը, ծովի ճեղքվելը, դժողքի ավրվելը, ծովից Իսրայելի որդիների դուրս ելնելը, մարդկանց հոգիների դժողքից դուրս ելնելը, փարավոնի ծովում ընկղմվելը, սատանայի կործանումը, իսկ Իսրայելի որդիների բարձրանալը Քորեբ լեռը, հոգիների երկինք համբռնալը։ Հարության խորհուրդը մեծապատիվ է և հրաշալի, քանզի գլուխն է բոլոր տնօրինական խորհուրդների։ Այդ օրը երկիրը երկինք դարձավ, երկրի բնակիչները դարձան երկակից վերին հրեշտակներին, այդ օրը Քրիստոսի հարսին, եկեղեցուն, որ նստել էր սքի մեջ, լուսաղենները ավետիս են տալիս, որ նրա փեսան հարություն է առել, և գալիս է եկեղեցին իր փառքին պսակելու։ Հիսուս զատեց կյանքը մայից, նա որպես զատկի անհրադ գառ, իր մարմնով և արյամբ, հոգով և աստվածությամբ պատարակվեց մեկ և կատարյալ անգամ, դառնալով երկնավոր հոր կողմից մատուցված հավիտենական պատարակ իր զավակների փրկության համար։ Հիսուս բարձրացավ փառքով և նստեց հոր աջ կողքը, փառքի աթոռի վրա, կատարվեցավ փրկագործում։ Այս Հիսուս, երկրորդ Ադամ, աստվածային մեծագույն խորհուրդը կատարեց, հոր կամքը, որի անունը սեր է, և այդ մարդացած սերը իր անձը տվեց որպես փրկագին իր մերձավորների համար։ Նա տվեց իր անունը, մարմինը և արյունը, հոգին և աստվածությունը, իրեն ամբողջությամբ որպես հավիտենական սուրբ պատարակ։ Երկրորդ Ադամը հարություն էր առել մարմնով և ժառանգել անմահություն։ Այս երկրորդ և նոր Ադամը, Աստծո գառը, հոր միացին որդին և մեր Տեր Հիսուս Քրիստոսը, աշխարհի փրկիչը, կատարեց իր փրկության ծրագիրը։ Նա մարդուն մաքրագործեց ջրով, փրկագործեց արյունով, սրբագործեց հոգով։ Արդեն ճրագալույցի պատարակին հավատացյալ ժողովուրդը, որ հիսնորյա սքի և պահքի մեջ էր, մեկ-մեկու կշնորհավորեն ասելով. «Քրիստոս հարյավ իմեռելոց»։ Եվ ի պատասխան կլսեն. «Օրհնյալ է հարությունը Քրիստոսի»։ Իսկ Սուրբ Զատկի շարականը երգելով կասեն. «Այսօր երկնային և անմահ փեսան հարություն առավ մռելներից, քեզ հարս երկրից եկեղեցի, խաղաղության ավետիս, լուսավորվիր Երուսաղեմ, քանզի հարություն առավ քո լույսը Քրիստոս, Սիոն, ցնծության ձայնով օրհնիր քո Աստծուն»։